Armenovani se ne gdume. Karavarchan nist. Hayastani dirkhoroshuma anerkbaye yev hstak. Vor agresor petutsyan ujere petke durs gan Hayastani suveren taratskits. Khoska verabrume naev nakhord tari adrbejanakan ujeri khoznavari hatvats nerkhojomits. Hayastani varshapet Nikol Pashinyan. Sahmanin haraberakan kayun iravichake yev iradrutyune gtnvume Hayastani zu veraskoghutyan nerko. Բնասուրեն Պապիկյան Արտակին դիվանագիտական ճակատում կան շոշափելի աջակցություններ մասնավորապես մակ անվտանգության խորհրդում շնշող մեծամասնությունը հստակ ընդգծեցին որ Ադրբեջանը ագրեսիա է իրականացրել Հայաստանի սովերեն տարածքի նկատմամբ եւ պետք է յետքաշի զորքերը ելման դիրքեր կային պետություններ պետություն որի դիրքորոշման վերաբերյալ ավելի շատ ակնկալիքներ կային որոնք չարդարացան Հայաստանի ԱԳՆ-ի Արարատ Միրզոյան Գործակալական ցանցերի, նրանց միջնորդների, համագործակցող ուժերի նկատմամբ ծեռնամուխ լինել օրենքի ոչ խստությամբ գործողություններ իրականացնելուն, ովքեր սպառնում են Հայաստանի անվտանգությանը, հանձնարարական վարչապետի կողմից ԱԾ եւ այլ ուժերի կառույցների